Հրետանային մարդկոցի վարժանքն այս անգամ եւ այս ժամին ոչ թե ավարտվում, այլ մեկնարկում է։ Խստագույնս պահպանում ենք անվտանգության կանոնների պահպանումը գիշերային պայմաններում, բարձր տանգը ավելի շատ է։ Հրամանատարը տալիս է վերջին ցուցումները, հաշվարկը պատրաստում մարզումներին ու զրահատեխնիկան գործի դնելու հրաման արձակում։ Գրեթե զրոյական տեսանելիության պայմաններում ու կեսգիշերին զրահափոխադրիչը պատրաստվում է հաղթահարել բարդ արգելագոտիները, առաջին նոցաձև երթուղին է։ Այստեղ մեխանիկ վարորդը փայլում է, պետք է կարողանա սահմանափակ լուսավորության պայմաններում տեխնիկան հասցնել հաջորդ կետին անվտանգ և առանց վրիպելու։ Փոքր շրջադարձ նականապատ է, մեկ հպում և առաջադրանքի կատարումը կձախողվի, հետևաբար այստեղ նույնպես մեխանիկի սուր աչքը փրկում է դրությունը։ Երբ վարորդն իր գործը կատարել է, շտապում է զինակիցներին օգնելու, գալիս է թիմային գործելու ճիշտ ժամանակը։ Մարտական հրաձգությունը կրկնակի դժվար է, երբ կրակ ես արձակում չերևացող թիրախի ուղղությամբ։ Առաջինը կրակում են մոտակայքի, սա լուսային արկն է, հիմնական հաշվարկին ճշգրիտ գործելու համար է, երբ թիրախը նկատելի է դառնում, ականանետը վայրկենական անցնում է հարձակման։ Հենց առաջինը խոցում ես, միանգամից արդեն դու էլ քեզնով ոգևորվում ես, ասում ես, հեն ուրեմն մյուս բանին արդեն մի քիչ ավելի լավ անենք, որ այն մյուսներ խոցենք, շուտ հասնենք վերջնակից, որովհետև մեր մոտ ամեն ինչ որ ժամանակով է, որ ինչքան ժամանակը կա, այնքան լավ է։ Ամենասպասված հրամանն այս գործողություններում ավարտն է, երբ հնչում է, նշանակում է թիրախը խոցված է, մեծ արագությամբ վերադառնում են զրահատեխնիկա և առաջնետքում։ Ավարտ! Հաշվարկն իր գործը կատարել է, հիմա առանձին ելույթների ժամանակն է, նռնական նետորդն է թիրախն իր նշանառության տակ առնում։ Բարձր մակարդակով արվելա, չի եղել թիրախ, որ չխոցենք ու միշտ ենց հալնելու։ Հերվում այրվող թիրախները մեկը մյուսի հետևից մարում են, սա էլ դիպուկ խոցելու արդյունքն է, ժամանակն է հավաքել ուժերն ու վերջին արգելագոտին անցնել, առջևում մետաղյա կամուրջն է։ Հաշվարկը վերջնագիծը հաղթահարում է լավագույն արդյունքով, ավելի լավ, քան նախորդ օրը։ Վարժանքներում ներգրաված ժամկետային զինծառայողները վերջին ամիսների ընթացքում վերացրել են թերություններն ու հիմա փորձում են սեփական արդյունքները գերազանցել։ Մեզնից ինչ կախված է, ամեն ինչ անում ենք, որովհետև սաղս էլ հասկանում ենք, որ գնալու ենք մի հատ այնտեղ, որ մտնելու է մի քանի այնպես պետություններ, որ մենք պետք է հաստատ լինենք առաջինն էլի ու հաստատ խոսք չկա, էլի սաղս էլ առաջինն ենք գնելու, մեր մարդկոցը, մեր հաշվարկները։ Պատասխանատվությունը զգում է յուրաքանչյուրը, միջազգային հարթակում ներկայացնելու են հայրենիքն ու բանակը, հետևաբար առաջատար տեղեր զբաղեցնելը պարտադիր է։ Փորձում ենք այնպես անենք, որ գիտակցում ենք էլ ես ամեն ինչ, որ պետք է գնանք արդերկիր ու ցույց տանք մեր երկիրը ու պարտադիր պատվով ենք հետ գալու։ Այս վարժությունը լի է բազմաթիվ անակնկալներով, զրահափոխադրիչը, ականանետը, նռնականետը կարող են ցանկացած պահի խափանվել և հաղթանակը չկորցնելու միակ պայմանը անսարքությունը տեղում վերացնելն է։ Եթե խափանում է մեր մեղքով ելնում, հիմնականը վերացնում ենք, իսկ եթե ոչ, կանչում ենք մեր հրամանատարներին, իրանք անմիջապես կամ մեզի ուղղությունը ցույց են տալի, մենք ենք վերացնում, կամ է ասում են, որ սենց ենք անելու էլի։ Հաջողությունն այս վարժանքում և կայանալիք մրցույթում միասնականության մեջ է, պետք է կարողանան մեկը մյուսին աջակցելու համատեղ ուժերով հաղթահարել դժվարությունները, և այստեղ անձնակազմը պարզապես մարդկանց խումբ չէ, նպատակին ձգտող ընտանիք է։ Առաջին հերթին պարագուն հասկացնելուց առաջ հետևում ենք անվտանգության կանոնների
porțum în care înțeleg că vor înșfor megin panș patai. Ramanatara can cazme, iurea can ciur archela gotu cochin, hete vom inci pe sen gorțum, masna kitsnere, hete vom în naev jamanakin, arzana grum hoțum nere, e hammatum. Am bovț, ne rugăm în care am adus un neam, vor hașfa, genkanov, patras linii, vor tegișe, tețereca, ce metați, gorțovul sunt nere, inci pe spet că catar, e vincerta canul, sunt pasinte, va face sună pe că hasem vi, mehanica canașceane. Թիմը գրեթե պատրաստ է միջազգային բանակային խաղերին, մեկնելու են մրցույթի անցկացման շրջան ու մասնակցեն հրետանու կրակի վարպետ Մրցաձևին, նախորդ տարիների ցուցանիշները բարելավել են, այժմ պայքարելու են պատվավոր հարթակին կանգնելու համար։ Չի նկատվում, որ գիշերա, այսինքն ժամանակի կորուստ կունենանք, խոսման արդյունավետություն չեն կունենա, բոլորը իրականացրեցին շատ բարձր մակարդակի վրա պարապմունքը, շատ գոհ են։ Եվս երկու շաբաթ այս դաշտում մարզումները կշարունակվեն ցերեկն ու գիշերը, ճիշտ այնպես, ինչպես նախատեսված է մրցույթում։ Ավելի ուշ կմեկնեն Մրցաձևը կազմակերպող պետություն ու կցուցադրեն կարողությունները։ Մրցակցությունը գտնվում է շատ բարձր մակարդակի վրա, նույնիսկ անհամեմատելու ասրանից մեկ ամիս առաջ, թե այն ժամանակ ունեինք նախընտրած հաշվարկ, որ այդ հաշվարկը վստահին գորյանք պետք է մասնակցեն, բայց այսօր ունենալով բարձր արդյունք, նույնիսկ մենք չենք կողմնորոշվում, թե որ հաշվարկներ են մասնակցելու։ Գիշերային մարզումն ընթատվում է մի քանի ժամով, կարճատև հանգստից հետո վաղ առավոտյան անձնակազմը կշարունակի մարզումն արդեն ցերեկային պայմաններում։ Հիմնական ելույթն օգոստոսի 2-րդ կեսին է, մրցույթի անցկացման վայրը Ղազախստանի զորավարժան։ Ձեզանից շատ գոհ եմ, այսօր ապացուցեցիք, որ պատրաստեք յուրաքանչյուր վարքյան, յուրաքանչյուր պայմաններում խնդրի կատարում։ Դավիթ Դավթյան, Վոլոդյա Տեր-Աստվածատրյան, Ռուբեն Մնացականյան, Զինուշ